Ձևովներ կզերուցենք, պատիվ ունենք խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանի հետ։ Տիկին Մկրտչյան, նախ դատական նիստի մասին, ձեզ համար զարմանալի է կամ զարմանալի չէ, երբ որ կարգադրիչները 5-6 հոգով դատական նիստի ավարտին փակում են, այսպես ասած, լրագրողների տեսադաշտը, որ հարցեր տալու հնարավորություններ չունենան։ Սա ինչի մասին է վկայում։ Կամ է նրա մասին, որ Նիկոլ Փաշինյանը բոլոր մակարդակներում ունի տված հրահանգ ճնշել Հայաստանի Հանրապետությունում խոսքի արտահայտվելու որևէ կերպ ազատությունների իրացումը։ Մենք չունենք ազատ խոսքի իրավունք Հայաստանում, և դուք էլ չեք կարող լինել այդ ազատ խոսքի կրողը կամ այդ իրավունքի իրացմանը նպաստող որևէ հնարավոր գործիքակազմի մեջ ներգրավեք։ Նիկոլ Փաշինյանի կողմից դա շատ հստակ հրահանգավորված է։ Մարդիկ հիմա տասնյակներով Հայաստանի Հանրապետության բանտերում են նստած նրա համար, որ իրացրել իրենց խոսքի ազատությունը, որ արտահայտել են իրենց կարծիքը անկաշկանդ, ազատ, չխախտելով որևէ օրենսդրություն, բայց Նիկոլ Փաշինյանին չենթարկվելով։ Դրա համար բանտում են նստած, դուք էլ ասում եք խոչընդոտում են։ Այն, որ ձեր աշխատանքի խոչընդոտումը չունի որևիցե իրավական հիմք և հիմնավորում, կարծում եմ ես մեկ անգամ իմ կողմից շեշտել հնարավոր է։ Արդյոք դա ձեզ համար հաջորդ դատական նիստին կապահովի բնականոն աշխատանքը ձեր, իհարկե ոչ։ Տիկին Մկրտչյան, կուզեի անդրադառնայիք ապրիլի 5-ին Բրյուսելում սպասվող հանդիպման, ասում են միտված է լինելու աջակցություն ցուցաբերել Հայաստանին դիմակայելու մարտահրավերներին, ինչին է դիմակայելու Հայաստանը։ Նախ եկեք իրենց իսկ այդ կողմերից մեկի ներկայացուցիչների բառերը անպայմանորեն խոսենք, որպեսզի այդ Նիկոլ Փաշինյանի հեքիաթը պայծառ ապագայի մասին եւս մեկ անգամ մեզ համար խաբվելու առիթ չդառնա։ Հենց Եվրոմիության արտաքին գերատեսչության ներկայացուցիչներից մեկը ի պատասխան որոշ լրատվամիջոցների հայտնել է, որ դրանք անվտանգային երաշխիքների մասին հանդիպումներ չեն լինելու։ Իմ անձնական զգացողությունը հետևյալն է։ Ես այն շատ լավ հասկանում եմ, որ Պրահայի ֆորմատը տարբեր է, բայց այդ Պրահայի ֆորմատի տրամաբանության մեջ նաև ինձ մոտ զգացողություն կա, որ սա է լինելու այդ շարունակությունը Հայաստանի Հանրապետության համար նոր կորուստներ, որոնք պիտի երաշխավորեն Նիկոլ Փաշինյանի աթոռի երկարակեցությունը և իշխանազավթման երկարակեցությունը։ Այդ նույն ֆորմատի մասնակիցները հնարավորություն ունեին Արցախի շրջափակման ժամանակ արձանագրելու այդ շրջափակումը, սանկցիաներ կիրառելու Ադրբեջանի դեմ, պարտավորեցնելու, որպեսզի միջազգային արդարացան դատարանի դատական ակտերը կատարեն, մասնավորապես բացեն շրջափակումը, այդ որևէ բանը չի իրականացվել։ Ավելին, Արցախում 2023 թվականի սեպտեմբերին սեպտեմբերյան դեպքերի մասով, երբ էթնիկ զտում էր տեղի ունենում և ցեղասպանական գործողություններ, իրենցից որևէ մեկը դա չի դատապարտել։ Հիմա էլ գնացրել ինչ պետք է անեն։ Ակնհայտ է, որ դիմտածեն Նիկոլ Փաշինյանի իշխանազավթումը երկարացնելու պրոցեսը, ընդ որում Նիկոլ Փաշինյանը իր հերթական հայտարարություններից մեկի ժամանակ, որը ինքը անվանում է հրապարակային ելույթ, ասուլիս, ասեմ, չգիտեմ, խոսք քաղաքացիների հետ, քաղաքացիների համար, ինքը այդ ելույթներից մեկի ժամանակ ասել է, որ ինքը ռազմավարական նշանակության կարևոր որոշում է կայացրել չհանձնվելու։ Ես ասեմ ավելին, ինքը ոչ միայն հանձնված է, այլ նաև արդեն ջախջախված է։ Այն, որ ինքը Հայաստանի Հանրապետությունում գետ մեկ օր չի կարող ազատ և հանգիստ շրջել, դա հենց խոսում է իր կողմից ջախջախված լինելու մասին։ Դրա մասին են խոսում այս դատախազները, քննիչները, հեղինակազ զրկված այդ ԱԱԾ-ն, իր ախրանիկները, որ հարյուրներով ամեն օր ավելանում են ու միևնույնն է չեն կարողանում իրեն համոզել, որ ինքը ջախջախված կամ հանձնված չի։ Այդ իր մեդիտացիաները, որ փորձում է իրականացնել սեփական հոգեբանական վիճակը կարգավորելու համար, այլևս չեն կարողանալու իրեն օգնել։ Եվ այն տասնյակ քաղբանտարկյալները, որոնք հիմա Հայաստանի Հանրապետության բանտերում են, այս քաղաքական դատավարությունները իր վախերի մասին են խոսում, իր հանձնված, ջախջախված լինելու մասին են խոսում։ Շնորհակալություն։ Ja, ich kriege ja mit dem Papa. Also, ich habe noch was. Also, ich habe noch was.